Ներ սիրելի ժողովուրդ, քննարկում ենք Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի նախագիծը եւ պիտի միանգամից ասեմ, որ սա իմ գնահատմամբ պատմական ժամանակների պատմական բյուջե է։ Ինչու է բյուջեն պատմական? Շատ կոնկրետ պատճառով։ Բյուջեի եկամտային մասը 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում է, ավելանալով 1 տրիլիոն 334 միլիարդ դրամով կամ շուրջ 3 միլիարդ դոլարով։ Ավելի քան կրկնապատկվում է նաև բյուջեի ծախսային մասը։ Առողջապահության ծախսերը, օրինակ, ավելի քան կրկնապատկվում են, ինչը նշանակում է, մենք կրկնապատկում ենք առողջապահության հասանելիությունը մեր քաղաքացիների համար։ Ուսա մեր կարևորագույն հանձնառություններից խոստումներից է։ 2018 թվականին երկրի կառավարումը ստանձնելով առաջ քաշեցինք թեզ, որ քաղաքացին չպետք է մնա հիվանդանոցների դռներին, եւ այսօր արդեն քաղաքացին չի մնում հիվանդանոցների դռներին։ Վերջին տվյալներով, պետպատվերով, առողջապահական պլանային ծառայությունների կարիք ունեցող անձինք հերթագրումից հետո 1 ամսվա ընթացքում ստանում են այդ ծառայությունները։ Սա չի վերաբերվում անհետաձգելի ծառայություններին, որոնք մատուցվում են ըստ անհրաժեշտության։ Եվ դրա արդյունքը մենք տեսնում ենք այսօր։ 2023 թվականի հունվար-սեպտեմբերի Հայաստանի Հանրապետությունում նվազագույն մահացությունն է գրանցվել վերջին 6 տարում եւ բնական առավելագույն աճը։ 2024 թվականի բյուջեով 2018 թվականի համեմատ ավելի քան կրկնապատկվում են պաշտպանության ոլորտի ծախսերը, բայց սա պատերազմի նախապատրաստություն չէ, այլ խաղաղության, որովհետև քաղաքացիների պաշտպանվածության զգացողությունը խաղաղության և կայունության ամենակարևոր երաշխիքն է։ Ես վստահ եմ, մեր բոլոր հարևան երկրները համոզված են, որ մենք որևէ մեկի վրա հարձակվելու որևէ մտադրություն չունենք։ Եվ այդ առումով մեր զինված ուժերի բարեփոխումների և ձեռքբերումների շուրջ արտահայտվող անհանգստությունները անկեղծ չեմ համարում երկու պատճառով։ Նախ, յուրաքանչյուր ինքնիշխան պետության ոչ միայն իրավունքը, այլև պարտականությունն է բարեփոխել, ամրացնել բանակը, ինչը մենք անում ենք, և երկրորդը, վերջին 10 տարում Ադրբեջանի պաշտպանական ծախսերը Հայաստանի նույն ցուցանիշից միջինում 3 անգամ ավել են եղել և ըստ էության շարունակում են այդպիսին մնալ։ Մենք կապիտալ ծախսելն ենք եռապատկել 2018 թվականի համեմատ, որ շարունակենք կառուցել ջրագծեր, ճանապարհներ, էլեկտրագծեր, մանկապարտեզներ, դպրոցներ, և սա խաղաղության օրակարգի ֆինանսատնտեսական արտահայտությունն է։ Մենք ավելի քան կրկնապատկում ենք կրթության ծախսերը, համատությունը բոլոր դեպքերում 2018 թվականի նկատմամբ է, որովհետև համոզված ենք, կրթության ոլորտն է, որ մեզ պիտի օժտի մեր բոլոր հարցերին պատասխանելու գիտելիքով, կարողությամբ ու կամքով։ Մենք հստակ ձևակերպել ենք, թե ինչ ենք ուզում մեր կրթական համակարգից, մեր դպրոցից։ Մենք ուզում ենք, որ երեխան այնտեղից դուրս գա մտքով ուժեղ, ֆիզիկապես ուժեղ և հոգեբանորեն ուժեղ։ Մենք ուզում ենք, որ երեխայի մտքում և հոգում բյուրեղանան շատ կարևոր և շատ կոնկրետ արժեքներ, և այդ արժեքների արժեքը պետք է լինի պետությունը, Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ ինչու են ժամանակները պատմական, որովհետև մենք կանգնած ենք մեր պետության և պետականության ֆունկցիոնալ նշանակության վերագնահատման անհրաժեշտության առաջ։ Եվ այդ ֆունկցիոնալ վերագնահատման արդյունքը, իմ կարծիքով, պետք է լինի հետևյալը. Հայաստանը ոչ թե պլացդարմ կամ ֆորպոստ է իր սահմաններից դուրս մշակված և իր սահմաններից դուրս պլաններ իրագործելու համար, այլ սեփական քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունն ու երջանկությունը ապահովելու միջոց։